Հասնելու համար 4 ժամ, հատկացվածը 4 ժամ, եւ նա հարկարական հավաքների ժամանակ պլանավորված էր անցկացնել եւ սեմինար, եւ համայն վարժություն, եւ վարժությունների ընթացքում որ այդ դերևս հրամանատարներով մոլկոպայանները իտակցիսկի պլիտուչը ծախիցերը։ Դա համարյա բոլոր զորամասերում էլ կա, բայց այն մշուշի մեջ երևում է գերեզմանոցը, ուղղությունը դեպի Արևմուտք։ Առաջներում այդ ուրեմն 1 կիլոմետր արևելք հաշվի առնելով դիմացի հակառակորդի կողմից գնա կամպանի եւ բաշխարվեն արևելյան ուղղությամբ 15-րդ պաշտպանական շրջանի հիմնական ուժերը պաշտպանությունում կենտրոնացվում է ԽԴՌԼ բաշխարվեն ուղղության վրա արևելյան ուղղությամբ ամուր պահպանելով ճանապարհների խաչմերուկ հյուսիս արևմտյան ուղղությամբ, հյուսարևմտյան ուղղությամբ 8 կիլոմետր ամփոփեն։ Մարտական խնդիրը ստանալուց հետո հրամանատարի գործողությունները կորոնք են ասել։ Ցանկային գնդի հրամանատարը